Առաջիկայում կհայտարարվեն հայտարարվեն հյուսիս հարավ ճանապարհային միջանցքի Սիսիան Քաջարան հատվածի շինարարության և տեխնիկական հսկողության մրցույթները։ Կկառուցվի մոտ 60 կիլոմետր ճանապարհահատված, այդ թվում 4.7 կիլոմետր երկարությամբ կամուրջներ և 12.5 կիլոմետր ընդհանուր երկարությամբ թունելներ։ Սյունիքի մարզի Բարգուշատ գյուղի մոտ կառուցվող թունելը կունենա 8.7 կիլոմետր երկարություն։ Սա մեգանախագիծ է Հայաստանի համար։ Ճանապարհահատվածը կարևոր նշանակություն ունի ոչ միայն Հայաստանի, այլև տարածաշրջանի համար։ Այն իր ազդեցությունն է ունենալու տնտեսության վրա, հնարավորություն կտա ներգրավելու նոր կարողություններ։ Նախագծով ճանապարհի կառուցման համար ժամկետ է նախատեսվել 3 մեծ թունելի շինարարության համար 6 տարի։ Հավանաբար հենց այդքան կտևի ամբողջ ծրագրի իրականացումը։ Ճանապարհի կառուցման մրցույթները անցկացվելու են միջազգային ընթացակարգերով։ Շինարարական աշխատանքները կսկսվեն 2022-ին։ Մանրամասն նախագիծը պատրաստ է և ներկայացված է ճանապարհային դեպարտամենտին դեռևս 2018 թվականին։ Հիմա նախապատրաստական աշխատանքներն ենք մեկնարկում մրցութային գործընթացների համար։ Հյուսիս հարավ ծրագիրը, ճանապարհային միջանցքը կարևորագույն ռազմավարական ծրագրերից է, որ միտված է լինելու, ապահովելու Հայաստանի տրանսպորտային համակարգի ինտեգրումը միջազգային։ Ծրագիրը կարևոր ազդեցություն կունենա Հայաստանի ճանապարհային ցանցի վրա, գնահատեց ճանապարհային դեպարտամենտի ղեկավարը։ Մոտ 60 կիլոմետր երկարությամբ նոր ճանապարհահատվածը նախագծային նոր լուծումներ է ունենալու։ Ճանապարհը կլինի ներկայիս գործող M2-ին M2 միջպետական ճանապարհի համար, այլ ընտրանքային ճանապարհ, այսինքն ծրագիրը ամբողջովին նոր է, միջպետական ճանապարհն է, որը գնում է դեպի միջև Իրանի սահման։ Ներկայումս հայոտեղտեղ անցնելով նաև ադրբեջանական հատվածով։ Սա կլինի բոլորովին նոր ծրագծով։ Հյուսիս հարավ ճանապարհային ծրագիրը ճանապարհային դեպարտամենտի ներկայացուցիչի խոսքով խոշոր ենթակառուցվածքային նախագիծ է, որի նպատակն է միավորել երկրի հարավը հյուսիսի հետ մոտ 550 կիլոմետր երկարությամբ Մեղրի Երևան Բավրա ճանապարհի միջոցով, համապատասխանելով միջազգային բարձր չափանիշների։ Առաջին տրանշն արդեն ավարտվել է, երկրորդն ու երրորդը ընթացքում են։ Հիմա խոսում ենք տրանշ 4-ի մասին, դիտարկելու ենք Սիսիան Քաջարան հատվածը 60 կիլոմետր երկարությամբ, իսկ Քաջարանագարակ 32 կիլոմետր ճանապարհն ընթացքում է։ Դա կֆինանսավորի Ռուսաստանի զարգացման հիմնադրամը։ Ծրագրի շնորհիվ երթևեկության համար ծախսվող 9-ից 10 ժամը կկրճատվի գրեթե կիսով չափ։ Բադալյանի խոսքով երթևեկը կդառնա ավելի հարմար ու անվտանգ։ Մայա Խաչատրյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։